Starnews-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ 43-ամյա ռեալիթի աստղ Քիմ Քարդաշյանը բացահայտել է, թե ինչպես է տարիքն ազդել իր առողջության վրա։ Քիմը մտադիր է բուժել իր հիվանդությունը, նա եզրակացրել է, որ ծերանում է, քանի որ տեսողությունը հանկարծակի վատացել է, նա ճամփորդության ժամանակ ընտանիքին հայտնել այդ մասին։ Ինձ համար իսկապես դժվար է այդքանը գիտակցելը, ես չեմ տեսնում և դա տեղի ունեցավ բառացիորեն մեկ գիշերվա ընթացքում, աստղի խոսքերն է մեջբերում Daily Mail-ը։ Դերասանուհի Ռոմելա Սարգսյանը Instagram-յան իր IG story բաժնում նոր հոլովակ էր հրապարակել, խաղ ընկերների մասնակցությամբ ցույց տալով, թե ինչպես են ընթանում իրենց նկարահանումները։ Ես ամեն ինչ ցեկա պատած չի ապրում։ Կոնեկի մամային, որ այս աշխարհը երեսից մի քանի Ինչպես արդեն հայտնել էինք, դերասան Ալեքսանդր Բաբասյանը այս շրջանում գտնվում է Ֆրանսիայում, որտեղից հերթական անգամ նոր հոլովակով էր հանդես եկել։ Աֆրիկայում եմ, էլի։ Այստեղ Հյուրին Աֆրիկանսկ Ռեսպուբլիկան, հա։ Ես ու իրականում ուզում էի մայիկես ցույց Զիամբրեն, ուզում էի ասի Զիանի հետ մենակ Լույնա սազում։ Սրա պապերը Աֆրիկա մարդ են կերել, խորովել են լավ, ես էլ բան ապրում, Ֆրանսիա։ Հայաստանից հետ ես լիկը մարդակերներ կան Աֆրիկայից, բայց դե բոլոր չի որտենց են, ուղի։ Ոտնում մարդիկ երկան ոչ զիան բրենդ ներկայացնելիս օրենք իժել ունդերի ձեները հան։ Դերասանուհի Մարիամ Ադամյանն էլ զվարճալի տեսանյութեր հրապարակել իր և մի Կաղափլանյանի դստեր մասնակցությամբ։ Ասատիկ հայտնել էինք նաև, որ հայրենիք է վերադարձել Մերի Մակարյանը, Մերին ցույց էր տվել, թե ինչպես են նախընտրում ընտանիքի հետ միասին անցկացնել ժամանցը այստեղ։ Սերեսկի լավ։ Երևանից կամ ինչ-որ եկել ենք Հայաստան, մի տեսակ անընդհատ ձգումա դեպի բնության գիրկը, չէ՞ վարդ։ Դրա համար նախընտրում ենք քաղաքից առայժմ, երևի նոր ենք եկել դրանից հա, քաղաքից դուրս, կենդանիների մոտ, բնությանը մոտ, ընտանիքներով, մի հատ շատ լավ տեղ ենք գտել, սենց գողտրիկ սիրուն անկյունա, կանաչապատ, այդ ջրի մոտիկ, Էլիզա, ջրի մոտիկ չգնաք, ջրի մոտիկ չգնաք, տիրոջ ձայններ։ Օրեր առաջ լրագրող Արուս Տիգրանյանը դիմել էր հետևորդներին, խնդրելով իրեն ուղարկել վայրեր, որտեղ կարելի է տոնակատարություն նշել, պարզաբանելով, որ օրերս եղբայրը վերադառնում է բանակից։ Արդեն 3 լրագրողը միջոցառումից կադրեր է հրապարակել, հայտնելով, որ այդքան սպասված օրը վերջապես եկել է, ու իր հարազատ եղբայրը Դավիթը արդեն ավարտել է պարտադիր զինվորական ծառայությունը։ Արուսն իր խոսքում ընդգծել է, որ 2 տարին իրենց մի ամբողջ հավերժություն է թվացել։ Ներկայացնում ենք դիտել լրագրողի հրապարակած բացառիկ կադրերը միջոցառումից։ Եկավ, ինձ արթնացրեց, ասեց, այսօր տանն է, մարի իրար հետ անցկացնենք այս օրը, կոֆե դրեց ինձ։
Ու հիմա գնացել եմ միջով հեռախոսով ախոսում։ Քնած է, ասենք իմ համար։ Հայ։ Սիրելիս։ Հարդարություն։ Հայ։ Ախոսում եմ։ Մամա, շնորհակալություն Հարութին այս հրաշալի ծննդյան նվերի համար։ Չեմ պատկերացնում, ուրիշ ինչ նվեր կարող է լինել, որ սրանից թույն է մեր։ Մեր համարյա վերջին օրն է Եվրոպայում, վաղը գալու ենք Երևան, եւ այսօր եկել ենք Կարլովի Վարի, որը փոքի քաղաքիկ է հանգստյան գոտի Չեխիայում, անմահական տեսարաններով հեսա մի քանի բան կնկարեմ, բայց այսօր որոշեցի, որ ավելի շատ սենց կհանգստանամ, որովհետև շատ ակտիվ էին վերջին օրերը ու շատ վիդեոներ չեմ անի, բայց անպայման հեսա ցույց կտամ աշունը, ինչ անմահական է, չեմ պատկերացնում ավելի գեղեցիկ աշուն ոնց կարա լինի երբևէ որևէ տեղում։ Չհար։ Ուրեմն այս Կարլովի Վարին հայտնի է որպես բնական գեյզերների կետ, այստեղ մարդիկ գալիս են, հանքային ջրեր են խմում, Հարութը լիքը խմեց տաք ջուր, եւ տեսեք հեսա այստեղից սենց գոլորշին դուրս է գալիս, ինքը տենց առողջարանային վայր է, մի խոսքով շատ սիրուն ու շատ հետաքրքիր։ Սիրելի ֆոլովերներ, իհարկե մեր հոնտուրերի ամբողջ կոնտենտը ես նկարում եմ YouTube-ի վլոգերի համար, բայց սա ուղղակի չէի կարող ձեզ ցույց չտալ։ Ուրեմն մենք եկանք Նեապոլ եւ ուշադրություն մեր հյուրանոցի կայֆը։ Պարկում ես վաննայի մեջ, որի իդեպ տեղակայված է հենց սենյակում, եւ նայում ես այս հրաշալի view-ին, ուշադրություն։ Տադամ։ Կամ ոչ թե դու ես նայում, այլ քեզ են նայում այստեղ աշխատողները։ Ընտրությունը ձերն է։ Համեցեք։ Սիրելի ֆոլովերներ, սեյ վարեք ձեր համար այստեղը, եթե պատրաստում եք գալ Նեապոլ։ Մանրամասները բլոգում։ Իսկ մենք այժմ այսպես սիրուն հրապարակի մոտ ենք, մի քիչ զբոսենք, կգնանք Սովի մոտ եւ տեսեք հոկտեմբերին այստեղ ինչ հով եղանակ կարճատվին։ Սիրելի ֆոլովերներ, ինչն է ինձ դուր գալիս Վարշավայում, եղանակը կոտրի կարճատվին, այո։ Իդեպ գնահատեք իմ այս շքեղ վզնոցը, որը ես գնել եմ Գալյանի խանութից։ Man in town, տղամարդու է, բայց տղամարդու չէ էլի, համ տղամարդու կնոջ։ Մի խոսքով այստեղ կարող եմ թողնեմ, գնացեք առեք, շատ լավն է, ու էլի լիքը թույն փախած բաներ կան։ Մի հատ տեսեք իմ դրախտն, սիրելի ֆոլովերներ, այս բոլոր մոմերը տարբեր հոտերով են, ուսով նատուրալ, հայաստանց ոնց է ինձ դուր եկե, բայց ավելի շատ գիտեք ինչն է դուրս եկե, այս բանկաները, ասեք իդեալական տիրամիսուի բանկա է, շատ լավը, չի սենց չափը բան։ Սիրելի ֆոլովերներ, գիտեք, որ ես սիրում եմ բոլոր քաղաքների մետրոները տեսնել եւ հիացած եմ Վարշավայի մետրոյով։ Մի հատ տեսեք ինչ մաքուր, ակուրատ է, սիրուն լույսերով, դիզայն արած, տեսեք։ Այ ինչա մոտի գալի։ Ահա, քոչապ մի վարկյա։ Չէ, մի վարկյա։ Ես չեմ կարող նկարագրել, թե ինչքան է ինձ դուր եկել Հելսինկին։ Այնքան սիրուն քաղաք է, ու այնքան մի տեսակ սենց նոր քաղաք է, այնքան ապագայի քաղաք, հա, վերջնա։